Հանրապետության վարչական երազանք դեմոկրատական Վրաստանի քաղաքական խորհրդի որոշմամբ այսօր 2016 թվականի մարտի 2-ին հրավիրված է կուսակցության Նինոց Մինդայի շրջանի կազմակերպության հիմնադիր համաժողովը։ Ես կոնդա պարտի ուղղորդիզեպա, սարդաց մողթան ադգիլովույ ռայոնում ու օրգանիզացիս պարտիս տավուզդոմարիս արչեվա, ավերջի հետ պատոնի Գիորգուս Մոյանի, մի մինդանա սարմատեղ ու սուրվով։ Патоно министр, идут разговоры, что в нашей родильный дом Ненастинского муниципалитета хотят закрыть. Будут ли со стороны правительства меры предпринимать, чтобы не закрыли Ненастинский родильный дом? Это жители говорят так. И...